Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Այս նախագծի մասով ես քննարկումներին հասկանալի պատճառով չեմ մասնակցել վատառողջեի եւ անհրաժեշտություն եմ համարում պան Գևորքյան հարցերս այսպես հնչեցնել, խնդրելով ձեզ եզրափակիչ ելույթի ժամանակ արձագանքել դրանք, Մասնավորապես մասնագիտական հանրույթը այս նախագծի մասով տվել է բավականին կոշտ որակումներ եւ ես կուզենայի որ այստեղ այս սահուն անցումները մի քիչ ավելի իրատեսական դաշտում լինեին մասնավորապես ազգային ժողովի փորձագիտական վերլուծության վարչությունը տարբեր բաժիններով եկել է եզրահանգման մասնավորապես որ այս փաթեթի որոշակարգավորումներ խնդրահարույց են սահմանադրական սկզբունքի տեսանկյունից ես կխնդրեմ այս մասով հստակ պարզաբանեք ինչպես նաև որ նախագծի ծավալի փաթեթի եւ ժամանակի սղության պատճառով չեն կարողացել ըստ էության ամբողջությամբ փորձականության ենթարկել եւ դիտողություններ ներկայացնել այսինքն դեռ ամեն ինչ ավարտված չէ ու նաև կուզենայի մի եզրահանգում ընթերցել նորից պաշտոնական կարծիքի մասով եւ ձեզանից ակնկալել պատասխան հանձնաժողովի կողմից իրականացվող վարույթների ընթացակարգերի մանրամասը նկարագրությունը եւ այլն որոշակիորեն փոխում են տնտեսական մրցակցության պաշտպանության պետական քաղաքականության հայեցակարգը այն տնտեսության քաղաքականության մշակման եւ տնտեսական մրցակցության պաշտպանության կանխարգելից ինստիտուտի հայեցակարգերից որը վերափոխվում է այսպես կոչված տնտեսական ոստիկանության հայեցակարգի այսինքն ստացվում է որ պան Գևորքյան մեր երկրում ձևավորվում է նոր ուժային կառույց իդեմս ձեր կառույցի այսինքն դուք ձեզ հրճակել եք տնտեսական ոստիկանապետ եւ Սա առաջացրել է որոշակի գործարաշրջանակների անհանգստությունը։ Ես մասնավորապես IT ոլորտի խոշորների հետ եմ խոսել եւ շփվել, որոնք իրենց մտահոգությունը հայտնել են եւ ես կուզենայի հասկանալ, թե ինչ նպատակ է իրականում հետապնդում նախագիծը, որովհետեւ կարելի է այստեղ ավարտում եմ, կարելի է այստեղ խոսել դրական փոփոխությունների եւ դրական նպատակների մասին, բայց իրականում օրենքը ծառայեցնել որպես մահակ։ Շնորհակալություն։